Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի, որտև նա փառքով փառավորյալ է, սիրելի Աստծո ժողովուրդ։ Ինչպես Հովհաննես ասավ, ես պիտի պստգնամ ու ոչնչանամ, պստգնամ, եւ Տերը մեծնա մեր մեջ, ամեն։ Օր-օրի թույս սերտողություններով Աստծո ժողովուրդ։ Իրականից Տերը մեծանա, Տերը փառավորվի եւ Տերը մեծարվի ամեն ուրեք, ամեն բանի մեջ, թե խոսքով, թե գործով, ամեն։ Այսօրվա մեր սերտողությունն է Երկրորդ Օրինացիս 29-րդ գլխից սկսած ուխտի նորոգումը Աստծո ժողովուրդ այս խոսքերը սերտողությունները ինչքան մտնի ձեր մեջ Աստվածավախությունը կշատացնի եւ Աստվածավախությունը որքան շատացավ սրբության մակարդակն է բարձրանում ամեն Աստվածավախությունը որքան իշնում է սրբության մակարդակն իշնում մինչեւ մարդը հոգեվորապես անունենու կենթանու բայց մեռած դիակա դառնում ամեն Սուրբի անուն ունի, բայց գործերով լրիվ աշխարհիկ է։ Դրա համար խոսքին շատ տեղ տվեք, խոսքը լսեք, սերտողությունները լսեք, այսքան աշխատում ենք ձեզ համար, ամեն, որ պատրաստ լինի, որտեղ լինեք, միասնեք լսեք։ Ինչքան այդ խոսքը մտնի, թեկուզ լսելով կողա 70%-ը մնա քո մեջ, բայց խոսքը Աստվածավախությունդ կմեծացնի, ամեն։ Դու պիտի խոսքը լավ իմանաս, որ հասկանաս այդ խոսքի հակառակ քայլը մեղք է, ես ոնց անեմ այս մարդու հանդեպ, ամեն, դա մեղք է, ոչ թե այդ մարդու համար իրավունք չունեմ չանելու, հապա Տեր Աստծո պատվիրանը զանց իրավունք չունեմ անելու, ամեն։ Հովսեփի օրերի պես ասա ոնց այդ քայլն անեմ, թեկուզ ինձ էլա դուր եկան, դա մեղք է իմ Տեր Աստծո առաջին։ Այ Հովսեփին Աստվածավախությունը պահեց եւ օրհնություններ շնորհեց։ Հիմա այդ նույն Հովսեփի օրերն է, ով որ Հովսեփի նման կբռնի նեղուկ շոտ ճանապարհը, նա նեղությունից նեղություն պիտի անցնի, բայց վերջում հիշեք, թագավորա կարգվելու։ Բայց ով որ կբռնի լայն ճանապարհը Վերջում իշեք կմտնի կանաստված հավիտենություն, կրակի լիճ, ամեն, մեղքի, վարձքը մահա, սրով պիտի մեռնեն ու բնաջինջ լինեն, կապ չունի Աստծո ժողովուրդ թե հեթանոս, ամեն, Աստծո ժողովրդի միջի բոլոր մեղք գործողները, բայլուր մնաց հեթանոսները, մտնելու եք կանաստված հավիտենություն, մահը ճաշակելու եք, մեղքը սիրող հավատացյալներ, սթափվեք, դեռ շանս կա Ոչ թե ձեզ դատում եմ, հորդորում եմ, որ չդատվեք, շանս կա փրկվելու, ետ արեք, մտեք նեղ Սուրբ անարատ դուռը, չեք մտնի, ուրախությունն ու սրբությունը ձեր ամենակարևոր բանը չի լինի, փրկություն չեք ունենա, կմնաք մորթվելու, Տերը օրհնի։ 29-րդ գլուխ, ուխտի նորոգումը Սրանք են այն ուխտի խոսքերը, որ Եհովան Մովսեսին հրամայեց Իսրայելի որդկանց հետ անելու Մովաբի երկրումը, բացի այն ուխտից, որ նրանց հետ Քորեբի վրա արավ։ Քորեբի վրայից ինչը բերես 10 պատվիրաններ երենի, բայց տեսեք այս օրինացիս գրքում ինչեր կար, որ 10 պատվիրանների մեջ չկար գրած, ամեն, ավելի մանրակրկիտ բացատրեց եւ այս ուխտն էլ արավ Մովաբի դաշտում, որտեղ օրինացիս այս գիրքը Այս ծննդոցից մինչև օրինացիսը Մովսեսը գրել է Մովաբի դաշտում, ամեն, Երիքովի մոտ, ամեն, Հորդանանի մյուս կողմում դեռ չանցած, այդ 5 գրքերը Մովսեսը գրել է ու ննջել է, ամեն։ Երկրորդ խոսք, եւ Մովսեսը բոլոր Իսրայելին կանչեց եւ նրանց ասաց. Դուք տեսաք այն ամենը Ինչ որ Եհովան արավ ձեր աչքերի առաջին Եգիպտոսի երկրումը Փարավոնին եւ նրա բոլոր ծառաներին եւ նրա բոլոր երկրին, այսինքն այն մեծ փորձությունները, որոնք քո աչքերը տեսան, այն նշանները եւ մեծ հրաշքները, եւ Եհովան չտվավ ձեզ մի այնպիսի սիրտ, որ իմանաք, եւ աչքեր, որ տեսնեք, եւ ակաժներ, որ լսեք մինչեւ այսօր որտև իրանք եսասերներ էին, ամեն, և ես 40 տարի անապատումը ձեզ մանացեցի, ձեր վրայից չհինացան ձեր հագուստները և ձեր ոտքերի կոշիկները չմաշվեցան, տեսեք ինչ էր աշ, 40 տարի նույն անդերցով, նույն կոշիկներով, որտև Տերն է օրհնում, դրա համար մեքենան դու կառնես,
կվայելես, չի փճանա, այն ամբարիշտը կարդի կտանա գլուխը կուտի, կփճանա ու կփճանա, օրական իրա ֆինանս իրա գրպանից կտանի, ամեն։ Հին մեքենան դու կարդես ավելի կվայելես, նա նորը կարնի չի վայելի, ինչի մար, որտև քո վրա տիրոջ օրհնությունները կան, իսկ նրա վրա թափված են Աստծո անեծները։ Ուրեմն ձեր վրայից չհինացան ձեր հագուստները և ձեր ոտքերի կոշիկները չմաշվեցան։ Հաց չկերաք և գինի ու ցեքի չխմեցիք, բայց 40 տարի ապրան, տեսեք։ Նույնը մենք կարանք շատ բաներ չուտենք, բայց էլի ապրենք, ամեն։ Կսովորենք դրան։ Աստծո օրհնությունն է մեր հետ։ Մի կտոր հաց կուտենք խորովածի նման կերակուր կդառնա և մենք կկշտանանք, ինչպես Նոյի տապանի մեջ քիչ ուտում էին և կուշտեին անասունները։ Հաց չկերաք և գինի ու ցքի չխմեցիք, որ գիտենաք, թե ես ձեր Եհովա Աստվածն եմ։ Եվ երբ որ այստեղ եկաք, Եսեփոնի Սեհոն թագավորը և Բասանի Օգ թագավորը մեր առաջը դուրս եկան մեզ հետ պատերազմելու, և մենք զարկեցինք նրանց, և առանք նրանց երկիրը և ժառանգություն տվինք այն Ռուբենյաններին, Գադյաններին և Մանասեի կեսցեղին։ Ուրեմն այս ուխտի խոսքերը պահեցեք և կատարեք, որ հաջողվիք ձեր ամեն գործքերի մեջ։ Եթե չպահես, անհաջողությունը պատելու է։ Դրա համար դու պետք է տակավին արյուն թափես ու մեղքի չգնաս, ասում է տակավին արյուն թափելու չափ հեռու չկեցակ մեղքից։ Չլսես ոչ օրդ, ոչ մորդ, ոչ կողակցիդ, ոչ որդուդ, որ քեզ մեղքի առաջարկում, ամեն։ Սողոմոնն էլ լսեց, ինչ արավ, կինն էլ կորավ, իքտել հետը։ Բան մի չէր այդ Սողոմոնը, այդքան տարի ուղիղ մնաց ու տառապեց։ Վայելեց Տիրոջ օրհնությունները, բայց վերջում գնաց դժոխք վայելելու։ 10-րդ խոսք։ Այսօր դուք ամենքդ ձեր Եհովա Աստծոյ առաջին կանգնած եք։ Ձեր իշխանները, ձեր ցեղերը, ձեր ծերերը, ձեր ոստիկանները, բոլոր Իսրայելի մարդիկ, ձեր տղերքը, ձեր կանայք և քո բանակում եղող օտարականը, որտև ելից 12:38-ում և Ղևտացիս 24:10-11-ում գրված է, որ խառնի ճաղանճ բազմություն էլ դուրս եկավ նրանց հետ, ամեն, հավատքով Եգիպտացիներ դուրս եկան։ Եվ սա դրանց մասին է, ձեր տղերքը, ձեր աղջիկներ, ձեր կանայք և ձեր բանակում եղող օտարականը։ Շատերն ասում են, եթե Իսրայելն է մենակ, ինչ օտարական, կարդացեք Ելից 12:38-ը ու կտեսնեք, որ խառնի ճաղանճ հեթանոսական, եգիպտական բազմություն, որոնք հավատացին Մովսեսի խոսքերին, Իսրայելի հետ զատվեցան Եգիպտոսից և չկործանվան։ Եվ քո բանակում եղող օտարականը, քո փայտ կտրողից, էս էլ Նաթանայիններն էին, հիշեք Գաբավոնացիները, որ եկան ստրուկներ դառան, քո փայտ կտրողից մինչև ջրկիրը, բոլորը լսեն, որ մտնես քո Եհովա Աստծոյ ուխտը և նրա երդումը, որ այսօր քո Եհովա Աստվածը քեզ հետ անում է, որպեսզի քեզ այսօր իրեն համար ժողովուրդ կանգնեցնե և ինքը քեզ համար Աստված լինի, ինչպես որ քեզ ասեց, և ինչպես որ քո հայրերին Աբրահամին, Իսահակին և Հակոբին երդում արավ։ Եվ ոչ միայն ձեզ հետ եմ անում ես այս ուխտը և այս երդումը, այլ այսօր մեզ հետ, մեր Եհովա Աստծոյ առաջին այստեղ կանգնողների հետ և նրանց հետ, որ այսօր մեզ հետ այստեղ չեն, ապագայում պիտի ծնվեն ու գան, մեր սերունդների հետ, որովհետև դուք գիտեք, թե ինչպես բնակվեցիք Եգիպտոսի երկրում և ինչպես անցաք այն ազգերի միջիցն, որ դուք անցաք, և տեսաք նրանց գարշելի բաները և նրանց
փայտի, քարի, արծաթի եւ ոսկի կուրքերը։ Տեսեք փայտ, քար, ոսկի, արծաթ, բրիլյանտ, ինչ թանկագին բան կլինի, որ նրանց մոտ էին։ Դուք այդ կուրքերը չունենաք, չդնեք, չերկրբաղեք, չպաշտեք, ամեն։ Միգուցե ձեզանում մի մարդ կամ մի կին կամ մի ազգատով կամ մի ցեղ գտնվի, որ իր սիրտն այսօր մեր Եհովա Աստվածանից խոտորեսնե, որ գնա այն ազգերի աստվածներին ծառայություն անե։ Միգուցե ձեզանում մի արմատ գտնվի, որ թույն ու դառնություն բերե, դե անգամ արմատ մի հատ բիծ, եւ երբ որ այս անեծքի խոսքերը լսե եւ իր սրտի մեջ իրան օրհնելով ասե. ինձ համար խաղաղություն կլինի, եթե իմ սրտի համառությունով գնամ եւ ծարավության վրա գինովություն ավելացնեմ։ Մի խոսքով ասում եմ, իմ համար լավ կլինի, եթե աշխարհիկ դառնամ, էլի իմ ուզածը անեմ, ուտեմ, խմեմ, հարբեմ, աշխարհի բաները վայելեմ, ինչ եք զրկե ժողովրդին։ Ելնի եւ այտենց օտար բաներ քարոզի եւ հակառակվի Եհովայի պատվիրաններին։ Եհովան չի հաճիլ նրան խնայելու, այլ այն ժամանակ Եհովայի բարկությունը եւ նախանձը կբորբոքվի այն մարդի վրա, ով մեղքի գնա, ով իր կնոջը, այրին, որդուն հաճեստելու համար, տեստի անգամ այդ կռապաշտությունը ու լռի այդ մեղքը ու ձայն չհանի, Աստված նրան էլա բնաջինջ անելու, ամեն։ Եհովայի բարկությունը եւ նախանձը կբորբոքվի այն մարդի վրա, եւ այս գրքի մեջ գրված ամեն անեծքը կիչնե նրա վրա, եւ Եհովան կիչնե նրա, եւ Եհովան կջնջե նրա անունը երկինքի տակից։ Ով ուզում ես էլ մարդապաշտությունից դրթված մարդուց վախենալով կգնաս մեղքի, Աստված քեզ կբնաջնջի եւ դժոխք կուղարկի։ Դրա համար հոգևոր հովիվները ամեն բան պետք է զոհաբերեն, մեղքին չտրվեն, ամեն, եւ օրինակ ծառայեն մնացած եղբայրներին ու քույրերին։ Նորից եմ կարդում այս մասը։ Եհովայի բարկությունը եւ նախանձը կբորբոքվի այն մարդի վրա, այդ մեղ գործող կռապաշտի վրա, եւ այս գրքի մեջ գրված ամեն անեծքը կիշնե նրա վրա, եւ Եհովան կջնջե նրա անունը երկինքի տակից։ Դե ռիսկ ունեք գնացեք մեղքի։ Ոչ, եթե լավ ռիսկ ունեք, արեք սրբության, ամեն, դա ավելի լավ ռիսկ է, քան թե ռիսկը դիվային, որ մեղքի է տանում։ Սմարակ է ոչինչ էլ չի լինի։ Եվ մեկ օր էլ չար գործերի պատիժը նենց է ուշացած գալիս գլխիդ, որ բնաջինջ ես դինում։ Եվ Եհովան կբաժանե նրան Իսրայելի բոլոր ցեղերիցը չարիքի համար այս օրենքի գրքում գրված ուխտի ամեն անեստերի համեմատ։ Կասել կզատի եւ անեստերը կթափի գլխին։ Եվ կասե հետագա ազգը, այսինքն ձեզանից հետո ձեր վեր կենող զավակները եւ հերու երկրից եկող օտարականը, երբ որ տեսնեն այն երկրի հարվածները եւ նրա նեղությունները, որոնցով Եհովան նրան պիտի նեղե, պատժե, եւ նրա բոլոր երկիրը ծծումբ, աղ եւ այրված կլինի, ուր մի բան չի ցանվիլ եւ մի բան չի բուսնիլ, եւ մի խոտ չի բարձրանալ, Սոդոմի, Գոմորի, Ադմայի եւ Սեբոյիմի խորտակման պես, որ նրանց խորտակեց Եհովան իր բարկությունովը եւ սրտմտությունովը։ Պատկերացնում եք ինչ օրհնություններ կա, կզրկա, կփակա, հացի կարոտ կդառնաս դու։ Ինչի համար, որտեվ քո Տեր Աստծուն ձգեցիր։ Նաեւ ամեն ազգերը կասեն, ուշադիր լսեք էսի։ Ինչու համար Եհովան այս երկրին այսպես արավ։ Օրհնել էր տունտեղով, հարստությունով, ամեն ինչը նորմալ է, ինչ պատահավ։ Եվ նաև ամեն ազգերը կասեն, ինչու համար Եհովան այս երկրին, այս տանը, էլի, այս անձին, այսպես արավ, չէ որ իր սիրած զավակներ։ Ինչ է այս մեծ սրտմտությունը
ու բարկությունը եւ կասեն հաստատ Եհովան չի թողա իր արդարությունը մնա եւ կասեն որովհետեւ նրանք մերժեցին իրենց հայրերի Եհովա Աստծոյ ուխտը Աստծո խոսք էլի որ նրանց հետ արել էր նրանց Եգիպտոսի երկրից հանած ժամանակը եւ գնացին ծառայեցին ուրիշ աստվածների եւ նրանց երկրպագություն արին աստվածներ որ բնավ չէին ճանչացած չէին ճանչացած որտեղ սուրբ գրքում գրված չկա տես բան վերջ եթե անում ես ուտար Աստծո երկրպագությունը աստվածներ որ բնավ չէին ճանչացած եւ որ Եհովան չեր որոշել նրանց համար եւ Եհովայի բարկությունը այն երկրի դեմ բորբոքվեցավ որ այս գրքի մեջ գրված ամեն անեսները նրա վրա բերե որովհետեւ նա խոսք կտվե շեղվածի գլխին թափի այդ բարկությունները եւ Եհովան նրանց արմատից խլեց իրենց երկրի վրայից բարկությունով, սրտմտությունով եւ մեծ զայրացումով եւ գցեց մեկ ուրիշ երկիր ինչպես որ այսօր ծածուկ բաները մեր Եհովա Աստծոյ համար են էսի տպագրական թերությունա գրեք ուղիղը ծածուկ բաները մեր Եհովա Աստծոյ համար են ուրեմն գրվում է այսպես գախնիկն ու ծածուկ բաները հայտնելը մեր Եհովա Աստծո բանն է ամեն գախնիկները ու ծածուկ բաները բայց հայտնվածը Աստծո հայտնած է արդեն գրեք բայց Աստծո հայտնած բաները մեզ եւ մեր որդկանց համար հավիտյան որ այս օրենքի ամեն խոսքերը կատարեն մի խոսքով արդեն որ կատարված է Աստծո խոսքի բարկությունն եկե թափելա այդ երկրի վրա արդեն էսի պետք չէ քննել Աստված իր խոսքն է ասե ու կատարե բայց նախքան կատարվելը դա ծածուկ բան էր դրա համար գախնիկն ու ծածուկ բաները հայտնելը մեր Եհովա Աստծո բանն էր Եհովան ասավ որ լինելու է չհավատացին որ լինելու է մեղքը գործեցին եւ գրքից շեղվելով օտար Աստծո ծառայեցին Աստված էլ թափեց իր բարկությունը եւ բնաջնջեց ամեն Տերը փառավորվի դրա համար մի փորձեք Աստծուն Աստծո հետ խաղ մի արեք ասում է սարսափելի բան է կենթանի Աստծո դատաստանի տակ մտնելը որ Աստված բարկացավ մեջտեղից ասում է կպատրեմ էլ ազատող չի լինի հիմա վայելեք Աստծո տված օրհնությունները մի իրենց արեք որ Երուսաղեմի նման խացի կարոտ դառնաք ինչի պատճառով Սողոմոնի տունը քարուքանդելավ մեղքի պատճառով իր զավակների անօրինեության համար բայց մի ժամանակ Սողոմոնի թագավորությունը ամբողջ աշխարհով մեկ տարածված է նրա անունը եւ նա ամբողջ աշխարհի ամենահարուստ թագավորն է այդ ժամանակ եւ հիմա էլ հաշվարկում են ասում են երկրի վրա տես թագավոր չկա որ Սողոմոնի չափ ոսկի ու հարստություն ունեցե այս օրերին որ Սողոմոնը ուներ դարեր առաջ եղավ այն ժամանակ էլ ամենահարուստը է Այն ժամանակ էլ համեմատական արդեն քննում են տեսնում են ավելի շատ հարստություն ունեցել քան թե այսօրվա շատ մեծահարուստ թագավորներ ամեն Տերը փառավորվի այսքանով ավարտեցինք երկրորդ օրինացիս 29-րդ գլխի սերտողությունը Օրինացիս 30-րդ գլուխ Մովսեսը զղջացողներին ողորմություն եւ օրհնություն է խոստանում իսկ հակառակներին անեծք ու պատիժ ով կհակառակվի անեծք ու պատիժ կգա իր գլխին Աստծո խոսքին Մովսեսի օրենքներին ով որ կհնազանդվի կզղջա եւ իր ճանապարհը կուղղա Աստվածանից օրհնություն կստանա վերջ որոշեք երկրորդ օրինացիս 30-րդ գլուխ եւ երբ որ քեզ վրա գան այս բոլոր բաները թե անեծքը եւ թե օրհնությունը որ քո առաջին դրի եւ դու քո սրտի մեջ դառնաս այն բոլոր ազգերի մեջ ուր որ քո Եհովա Աստված քեզ կքշե եւ քո Եհովա Աստծուն դառնաս եւ նրա խոսքը լսես բոլորովին ինչպես որ ես այսօր քեզ պատվիրեցի
դու եւ քո որդիքը բոլոր սրտովդ եւ բոլոր հոգիովդ քու Եհովա Աստվածն էլ քեզ գերությունից կդարձնե եւ քեզ կողորմե եւ դարձյալ կժողվե քեզ այն ամեն ազգերիցը ուր որ քո Եհովա Աստվածը քեզ ցրվել է եթե մինչև երկնքի ծայրը քշված էլ լինեիր քո Եհովա Աստվածը քեզ այնտեղից էլ կժողվե եւ այնտեղ էլ կառնե քեզ եւ քո Եհովա Աստվածը կբերե քեզ քո հայրերի ժառանգած երկիրը եւ կժառանգես նրան եթե իհարկե զղջաս ու ճանապարհդ ուղես տեսեք եթե միշտ է դա դեմը դնում եւ քո Եհովա Աստվածը կբերե քեզ քո հայրերի ժառանգած երկիրը եւ կժառանգես նրան եւ քեզ բարություն կանե եւ քո հայրերից ավելի կշատացնե քեզ Եվ քո Եհովա Աստվածը կթլպատե քո սիրտը եւ քո որդկանց սիրտը, որ բոլոր սրտովդ եւ բոլոր հոգիովդ քու Եհովա Աստծուն սիրես, որ ապրես։ Եթե թողես քո խինկյանքը դառնաս Տիրոջը, Տերը նորից կողորմե ու քո երկիրը կբերա ու ասում է կապրես։ Եվ քո Եհովա Աստվածն այս բոլոր անեծները կբերե քո թշնամիների վրա, որ մի ժամանակ քո վրա էր, երբ դու դառնաս ճանապարհդ ուղես, հակառակորդի վրա պետք է թափի, ինչի համար որ դու տենաս ավելի վախենաս, թե ինչա կատարվում ամբարիշտների հետ, ինչա կատարվում արդարների հետ, որ ավելի փառվես Աստծուն եւ ամուր բռնես, ամեն։ Եվ քո Եհովա Աստվածը այս բոլոր անեծները կբերե քո թշնամիների վրա, քեզ ատողների եւ հալածողների վրա, ամեն, արդարին ատողը կզարկվի ցավերով ու փորձություններով։ Եվ դու ետ կդառնաս եւ կլսես Եհովայի խոսքը, կկատարես նրա բոլոր պատվիրանքները, որոնք ես այսօր քեզ պատվիրում եմ։ Եվ քո Եհովա Աստվածը կարատացնե քո ձեռքի բոլոր գործքերը, որովայնիդ պտուղը, անասուններիդ պտուղը, երկրիդ պտուղը, բարիքի համար, որտեվ դու ուղղվար, ճանապարհդ ուղղեցիր, թողեցիր աշխարհի մտածելակերպը եւ աշխարհին վայելելը, թողեցիր աշխարհի նման դառնալը եւ ասեցիր միայն պիտի ապրեմ Աստծուն վայել, ամեն, այդ դրա համար օրհնելով պիտի օրհնե։ Եվ քո Եհովա Աստվածը կարատացնե քո ձեռքի բոլոր գործքերը, որովայնի պտուղը, անասուններիդ պտուղը, երկրիդ պտուղը բարիքի համար, որովհետև Եհովան դարձյալ կուրախանա քեզ վրա բարիքի համար, ինչպես որ քո հայրերի վրա ուրախացավ, երբ որ դու քո Եհովա Աստծոյ ձայնին հնազանդես, եւ այս օրենքի գրքի մեջ գրված Աստծոյ պատվիրանքները եւ կանոնները պահես, եւ բոլոր սրտովդ եւ բոլոր հոգիովդ քու Եհովա Աստծուն դառնաս, այ դրա համար կորտնի բոլոր սրտով եւ հոգիով։ Պատկերացնում ես ուրեմն երկրի վրա օրվա մեջ դու ուրիշ բան պիտի չմտածես, խոսես ու գործես, միայն քո Տիրոջ գործը, որ մեղքի ու աշխարհի մասին մտածելու ժամանակ չունենաս, դու կենտրոնանաս միայն Տիրոջը նմանվելու վրա, Տիրոջ խոսքը կատարածելու վրա, ամեն, եւ քո մար ուրախություն լինի ու կերակուր Տեր Եհովայի խոսքը սնվելը եւ տարածելը, Տեր Եհովայի խոսքը կարդալն ու մարդկաց պատմելը, ամեն։ Որովհետև այս պատվիրանքը, որ ես այսօր քեզ պատվիրում եմ, քեզի համար անիմանալի չէ, դու լավ էլ գիտես դրանք, ամեն։ Եվ հեռու չէ, նա երկնքում չէ, որ ասես, թե ով վեր կելնե մեզ համար երկինք, եւ կբերե նրան մեզ համար, որ լսենք նրան եւ անենք, եւ ծովի այն կողմումն էլ չէ, որ ասես, թե ով կանցնե մեզ համար ծովի այն կողմը եւ կբերե մեզ համար, որ լսենք նրան եւ անենք։ Շատ մոտ է խոսքը քեզ, շատ։ Մենակ ուզես սրտով փափագես պահել,
որովհետև խոսքը քեզանից շատ մոտ է, բերանումդ ու սրտումդ է, որ դու նրան կատարես։ Որ կարդաս, այդ խոսքը արդեն ամենամոտ բերանիդ ու սրտիդ մեջ է, ամեն։ Մնում է կարդալուց հետո սիրես ու նազանդվես։ Հնարավոր է հավանություն տաս կարդաս, բայց չնազանդվես։ Բայց եթե հավանություն ես տալիս, կարդում ես ու պահում ես, երանելի ես լինելու քո բոլոր գործերի մեջ, ամեն։ Քո տանորդություններին աստող օրդություն չի լինելու։ Տես ես այսօր քո առաջին եմ դնում կյանքը և բարին, ուշադիր եղեք, նույնը ձեր առաջ է դնում, կյանքը բարին, մահը և չարը, որ ես այսօր քեզ պատվիրում եմ, որ քո Եհովա Աստծուն սիրես, նրա ճանապարհներումը գնաս, նրա պատվիրանքները, կանոնները և դատաստանները պահես, որ ապրես և շատանաս, և քո Եհովա Աստվածը քեզ օրհնե այն երկրումը, ուր որ գնում ես նրան ժառանգելու համար։ Ամեն, դնում եմ քո դեմը, ու հիմա հորդորում է, որ կյանքն ասում ընտրեք, սրբությունը, դրված է, ուզում ես մեղքը մահ ընտրա, ուզում ես կյանքը սրբությունն ու բարին ընտրա, այս ընտրությունը քո ձեռն է, վիրան ումով կանես, նրա գերին էլ կդառնաս, ամեն։ Բայց եթե քո սիրտը ետ դառնա և չլսե, այլ մոլորվելով ուրիշ աստվածների երկրպագություն անես և նրանց պաշտես, ուրիշ աստվածների երկրպագությունը չմտածեք կարող է մենակ կուռքեր են։ Եթե դու քո կրքի հետևից էլ ես գնում, կիրթն էլ է Աստված։ Երկրպագում ես դրան, հաճույքիդ հետևից, շորիդ հետևից, որը գարշելի է Տիրոջը, երկրպագիր դևերին, ամեն, բոլորի հետևում, որոնք մեղսալի արարքներ են, դևեր կան թաքնված։ Բայց եթե քո սիրտը ետ դառնա և չլսե, այլ մոլորվելով ուրիշ աստվածների երկրպագություն անես և նրանց պաշտես, ես ձեզ այսօր իմաց եմ տալիս, որ անպատճառ կկորչեք, երկար կյանք չեք ունենա այն երկրի վրա, ուր որ Հորդանանը անցնելով գնում ես նրան ժառանգելու համար։ Այսօր երկինքը ու երկիրը վկա եմ կանչում ձեզ վրա, որ կյանքը և մահը, տեսեք, օրհնությունը և անեծքը ձեր առջևը դրի։ Ուրեմն կյանքը ընտրիր, որ ապրես դու և քո սերունդը։ Դե դրած ասում է, բայց խնդրում եմ կյանքը ընտրա։ Կյանքը բարի է, կյանքը երանություն է, մի ընտրա մահը, մեղքն ու մահը, ընտրա սրբությունն ու կյանքը, ամեն։ Այսօր երկինքն ու երկիրը վկա եմ կանչում ձեզ համար, որ կյանքը ու մահը, օրհնությունը և անեծքը ձեր առջևը դրի։ Ուրեմն կյանքը ընտրիր, որ ապրես դու և քո սերունդը, որ քո Եհովա Աստծուն սիրես, նրա ձայնին լսես, նրան հարես, Եհովան նրան հարես, որովհետև նա է քո կյանքը և քո օրերի երկարությունը, որ բնակես այն երկրի վրա, որ Եհովան քո հայրերին Աբրահամին, Իսահակին և Հակոբին երդում արավ նրանց տալու համար։ Ամեն։ Եթե ուզում ես վայելես քո հայրերի օրհնությունները, քո հայրերին տրված երկրում, ուրեմն դու քո հայրերի տված երկրում, որ ապրում ես, պիտի հնազանդվես Աստծո յուրաքանչյուր պատվիրանի։ Նրա բերանից ելած ամեն մի խոսքով ասավ դուք պիտի ապրեք, և այդ բերանից ելած ամեն մի խոսքովը, եթե զանցանեք, պիտի մեռնեք։ Հիշեք ասավ այս խոսքերը դատարկ բան չեն, դրանք ձեր կյանքն են։ Ամեն։ Տերը փառավորվի։ Այսքանով ավարտեցինք երկրորդ օրինացիս 30-րդ գլխի սերտողությունը և այսօրվա մեր սերտողությունը։ Մնաք Տիրոջ անմարելի սիրո խաղաղության մեջ։ Տերը ձեզ պահապան։ Հիշեք Հիսուսը գալիս է։ Ելեք ձեր հանդերձները շտկեք, հինը հանեք ու Քրիստոս հագեք, դառեք սուրբ և անարատ ու պատրաստվեք Տիրոջ գալուստին։ Փառք հավիտենության Հորը, Որդու Հիսուսի անունով։ Ամեն։